Հրապարակում օբյեկտիվ լրատվություն իրազեկ աղբյուրից։ Որ ջուրը հողին հաստի ժամանակին, ինչպես են թարմացել ոռոգման ենթակառուցվածքներն ու ինչպիսինն է առաջիկա տարիների օրակարգը։ Հիմնական շեշտը դրել ենք էլեկտրոէներգիայի տնտեսմանը։ Թղթից անցում թվային կրիչների, ազգային արխիվի էլեկտրոնային երանգները։ Անհրաժեշտ են ժամանակակից թանկարժեք սարքավորումներ։ Հայկական շուկան կմաքրվի վտանգավոր խաղալիքներից, շաբաթվա այս և այլ կարևոր նորությունները կառավարական անցուդարձում։ Բուժի չայցի պանիր գիտական նորարարությամբ, հայկական արտադրանքի պատմությունն առանց մեկնաբանության։ Թարմացումներ ոռոգման ենթակառուցվածքներում վերջին տարիներին ներդրումները համակարգի տարբեր օղակներում շարունակական բնույթ են կրում։ Արդյունքում խորհրդային միությունի ջառանգություն մնացած բարոյապես և ֆիզիկապես մաշված ենթակառուցվածքները քայլ առ քայլ խելքի են գալիս։ Հանրապետության 130 000 հեկտար ոռոգելի հողատարածքներն էլ ապահովում են հուսալի ջրամատակարարմամբ։ Վերջին 5 տարիներին միայն վերականգնվել է 200 կիլոմետր բետոնային, 256 կիլոմետր ներտնտեսային ջրանցք, վերակառուցվել է 1 ջրամբար, նորոգվել 403 պոմպային ագրեգատ, անցկացվել 54 կիլոմետր խողովակաշար, 294 միավոր հիդրոտեխնիկական կառուցվածք էլ հիմնանորոգվել է։ Արդյունքում 10 տարվա ընթացքում մշակվող հողատարածքներն ավելացել են 17,000 հեկտարով կամ 13%-ով, ոռոգման համակարգերում էլեկտրաէներգիայի ծախսը նվազել է մոտ 50%-ով։ Ոռոգման ենթակառուցվածքների թարմացման օրակարգն առաջիկա տարիների համար ևս հագեցած է լինելու, խոստանում են պատասխանատուները։ Մեկնարկել է ոռոգման համակարգերի բարելավման ծրագիրը։ Համագործակցության այս նոր պայմանավորվածությունը վերակառուցման և զարգացման միջազգային բանկի հետ է։ Կառույցը մեր երկրին տրամադրել է 30 միլիոն դոլարի արտոնյալ վարկ 25 տարի մարման ժամկետով 0.9% տոկոսադրույքով։ Կառավարության մասնակցությունն էլ 7.5 միլիոն դոլարի տեսքով է։ Այս ծրագրում շարունակելով ինֆրաստրուկտուրա կառուցել, հիմնական շեշտը դրել ենք էլեկտրոէներգիայի տնտեսմանը։ Գաղտնի չի, որ ոռոգման ջուրը բավականին թանկ է Հայաստանում, ու հիմնական պատճառը դա էլեկտրոէներգիայն է, որը կազմում է 50-60% ինքնարժեքի մեջ։ Քառամյա ծրագիրը էլեկտրաէներգիայի խնայողությունը ոռոգման ցանցերում խոստանում է իրականություն դարձնել մեխանիկական ոռոգումը ինքնահոսով փոխարինելով և գործող անմխիթար վիճակում գտնվող ջրանցքները բարեկարգելով։ Ծրագրի մեխը 4 ինքնահոս համակարգերի կառուցումն է՝ Մեղրի, Գեղարդալիճ, Բաղրամյան, Նորակերտ և Քաղցրաշեն։ Այս նպատակի համար կծախսվի ֆինանսական ռեսուրսների առյուծի բաժինը, ավելի քան 24 միլիոն դոլար։ Արդյունքում ջուրը հողին կհասնի առանց թանկարժեք միջնորդ օղակների, պոմպակայանների։ Պոմպակայանները բավականին հնացած են մեզ մոտ և ֆիզիկապես, և արդեն 40-45 տարվա, նույնիսկ 50 տարվա պատմություն ունեցողներ են, իսկ իրանց գարանտիերն ենց ասենք ժամկետը չպետք է երազանցի 8-ից 10 տարի, բայց մենք 40 տարի օգտագործում ենք այդ պոմպակայանները, հասկանալի է, որ մեծ գումարներ ենք ներդնում դրա վրա, որպեսզի նա նորից ու նորից ամեն տարի մենք գարնան նախապատրաստական աշխատանքները կատարելուց այդ պոմպակայանները լրի վերականգնում ենք։ Առաջինը շինարարական Երուսեր Նորերանց Մեղրի կհասնի, Համանուն գետի վրա կկառուցվի ջրընդունիչ կայան, որի ծայրից էլ սկիզբ կառնի 37 կիլոմետր երկարությամբ խողովակաշարը։ Ջրամատակարարումը երկրի հարավում կդառնա հուսալի, ինչի արդյունքում ակնկալվում է մշակվող հողատարածքների թիվը կրկնապատկվելու է, հասնելով 800 հեկտարի։ Ինքնահոս համակարգը կօգնի տարեկան 3.5 միլիոն կիլովատժամ էներգախնայողություն կատարել։ Բանն այն է, որ մինչ այժմ Մեղրի տարածաշրջանը սնվում էր բացառապես պոմպերի մղած թանկարժեք ջրով։ Բոլոր պոմպակայանները մոտ 18 ագրեգատ, բոլորը շահագործումի ցանելու են, ու դա բավականի մեծ բեռ է իջնելու և գյուղացիների համար, բացի դա ճնշումային ջուր առնելու, եթե գյուղացիները ցանկանան ասեն կաթիլային ունենալ, լրացուցիչ ճնշում պետք չի ստեղծել, այդ համակարգից իրեն կարող են նաև այդ ձևի օգտվել։ Գեղարդալիճի ինքնահոս ոռոգման համակարգը նախագծման փուլում է։ Սեպտեմբերին ամենայն հավանականությամբ շինարարական աշխատանքների մրցույթ կհայտարարվի, երբ այն կառուցվի 456 հեկտար տարածքը սնուցող 3 պոմպերն աշխատանքային դադար կառնեն։ Փոխարենը կընդլայնվի ոռոգելի հողերի թիվը հասնելով 1000 հեկտարի։ Բաղրամյան Նորակերտ ինքնահոս համակարգը ջրային շրջապտույտից խոստանում է բաց թողնել 3 մաշված պոմպ։ Քաղցրաշենի ինքնահոսն էլ ոռոգման ջուրն ազատ գետից Արարատյան դաշտ կհասցնի առանց մեխանիկական ներգործության։ Արդյունքում մոտ 24 միլիոն միայն կիլովատ էլեկտրոէներգիա ենք տնտեսելու։ Եթե հաշվենք, որ տարեկան ջուրերը օգտագործում են 120 միլիոն կիլովատ միջին,
24 միլիոն է կրճատել, դա բավականի լուրջ բեռ է։ Գյուղացին շահելու է նախ առաջինը ստաբիլ ջրամատակարարում։ Այս կարծում եմ, որ գյուղացու համար այսօր ամենակարևոր խնդիրներից մեկն է։ Հիմա եթե մի հատ մոպ ավարում, ուրեմն միջև տա ռեմոնտ անեն, միջև միացնեն, միջև բան, արդեն բույսը կարող օգոստոս ամսին կամ հուլիսին դա մեծ վնաս տա։ Ворокман համակարգի բարելավման ծրագրի մյուս բաղադրիչը 8 միլիոն դոլարով 13 պոմպակայաների ջուրը հեռացնող ջրանցքերի շուրջ 52 կիլոմետր քայքայված հատվածների վերականգնում է նախատեսում։ Սա թույլ կտա թանկարժեք ջրի կորուստը համակարգում հասցնել նվազագույնի։ Կատարվելիք այս միջոցառումների արդյունքում մասնագետները հաշվարկել են, տնտեսվելու է ավելի քան 2 միլիոն խորանարդ մետր ջուր, հնարավորություն տալով ворոքելի դարձնել հողատարածքներ, որ տարիներ շարունակ կենարար այս հեղուկի երեսը չեն տեսել։ Հուսալի ջրամատակարարումը բերում է գեկտարների ավելացմանը, ու ես համոզված եմ, որ այդ գեկտարները ավելանալու են։ Մենք պլանավորում ենք մոտ 4000 գեկտար ջուր այս ծրագրով մեխանիկականից անցկացնենք ինքնաոսի, ու դա կբերի լրացուցիչ գեկտարների ավելացմանը։ Այժմ ворոքման համակարգի մանրումեց խողովակներում կորում է ջրի մոտ 45%-ը։ Կորուստի մեծ մասը բաժին է ընկնում ներտնտեսային ցանցերին, որտեղ վիճակը մեղմասած հուսադրող չէ։ Կառավարությունն այս օրերին բանակցում է Եվրասիական բանկի հետ ընդլայնված մի ծրագրի իրականացման շուրջ, որի թիրախում հենց համակարգի այս ամենախոցելի հատվածները կլինեն։ Ջրամբարաշինություն Ադիբեկ Ղազարյանն ասում է, որ սա հենց այն ուղությունն է, որ առաջիկա տարիներին թիրախային է դառնալու։ Աշխատանքային օրակարգում է 4 կառույցների՝ Կապսի, Վեդիի, Եղվարդի եւ Մաստարայի ջրամբարների շինարարության գործը։ Ջրային պաշարների հավաքատեղիները նորացնելով կամ ավարտուն տեսքի բերելով լուրջ ուղումներ կարվեն ворոքման համակարգի խոցելի օղակներում, նվազեցնելով ջրտուքի անհուսալիության ռիսկերն ու ջուրը հասցնելով տարիներով ծարավ հողերի։ Այս ջրամբարների թարմացման համար կառավարությունը գտել է միջազգային գործընկերների, աշխատանքները մեծ մասամբ նախագծային փուլում են։ 2015-ին առնվազն 2 ջրամբարի Կապսի և Վեդիի շինարարության գործը կմեկնարկի։ Բանակցությունների հաջող ընթացքի դեպքում մյուս երկուսը ևս թղթից իրականություն կանցնեն։